Çakal. Ya. Լիլի, նարբե, վեր կացեք, արտնացեք, շուտ արեք։ Բաբա, ի՞նչ է պատահի։ Երեխեն։ Հանգստացի երեխեն լավ է, Ալիսան կերակրում է, դուք արտնացեք։ Բաբա, ի՞նչ է պատահի, հետ պիտի տենց շուտ զարթենք, հա։ Արտնացեք, շուտ արեք, վեր կացեք, այսօր որ թանկագին հյուրին ընդունեք։ Վայ, մամիկոնս գալու է։ Վեր կացեք։ Շուտ։ Ոյ, քեզի բան, բաբա։ Հիստերիկա ջիգար տուտան։ Ես վերադարձար, մենք էլ ասինք, որ տենց կշերով ռեսկի հելար գնացիր, էլ հետ չես գա։ Անառակ բեդոնի վերադարձը։ Արա, քո արևացու հերացու ջան, արա ինչ լավ են շուն վախտերը տապել, արա ոչ մի ներվ այն ծնող հարց մարս չէր տալի ապե, արա դաժե սիրում մերում էինք քեզ ապե, ու ասեմ ավելին ապե, քո մար մի հատ պիտբուլ շուն էինք ճարե, արա ուզում ենք բազմացնենք քեզ, հիմա ասեմ ապե 4 ձաքի համար 4 սենյականոց բնակարան են տալի ապե, բայց դե քո դեպքում գիտես էլի 4 սենյականոց բուն կտային ապե։ Հեսա քեզ կտանեմ գազնոց կհանձնեմ, կսկսես անասունների հետ աչ ու ձախ բազմանալ, լծարային նիհար արջ։ Յարա վատ ես արա, ես ընձի դրել ես գեներալի արջի տեղ, այդ տուշոնկա։ Լավ մի հատ հանգստացի արա, ասա տենանգուր էիր գնացել։ Ապե գնացել էինք մեր կյանքի կեսին գտնելու ու գտանք բերինք տուն ապե մեր հետ։ Բա ես քո տուբոյ հերն եմ անիծել, հա։ Փաստորեն էլի գնացել ես ծերեթելիից քո համար կնիկացու ես բերել այս սուջինոր։ Գոնե ես անգամ բրազնաբրազայա ման ասենք գնայր Լենինգրադյանից բերեիր։ Յարա լավ էլ է հանգստացի արա ի կալպակ։ Ռես չանես քեզի ճամփին կորցնեմ է։ Ինչ մոմենտ է որ հլա ասա տենանք։ Էսա կտենաս ապե։ Լրվից տեսը գալում եմ։ Ես ինչ չայ ֆոգուսնիկ։ Ապեր շատ սիրուն բան անգեր, պուպուշ լավ բանա, կարաս գուշակես ինչ անգեր։ Պինգ-պոնգի շար։ Արա վատ ես այ վալան, բերյանդ մետ պլաստիրին մծրա ու հավայի կամիներ մի արա։ Լավ հերիկան ներվեր ես ուդես, լասա տնանք ինչ այսի։ Ապեր ես իմ կյանքի կեսն անգեր։ Դա Պաստորեն քո կյանքի կեսը գազարն է, այդ դուրակ։ Մենք դաժե վախում ենք պատկերացնենք, թե դու ես գազարի ինչ նպատակներով ես օգտագործելու։ Յարա վատ ես արա ի խոպիտ։ Գազարը մկանս համար արա։ Թրել արա։ Ուրա։ Ասիր մուկ։ Արա հայլի դե ասեմ եմ խամյակ էլի ապե։ Անունն էլ ճպլիկ եմ դրե ապե։ Ճպլիկ։ Ճպլիկ։ Ռոզես որ ես մգանը տեսավ всё։ Աշխարհում մի բանից որ վախում է, այդ մուկն է։ Հետո ինչ ապե։ Հետո են, որ այդ մգանը պետք է արագի մեջ գտնենք այդ դդում։ Դե թո մանգան կարա։ Ճպլիկ։ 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 Հոգնեցինք արդեն, երբ ենք իջնելու։ Երբ որ Արմին դուրս գա այդ վաղ։ Ով, Արմին հազարդ ֆոբիա ունի, կարող է օրերով էլ տանից դուրս չգա, կամ որ դուրս եկավ, ոնց ենք իմանալու, որ դուրս է եկել։
Այ բալամ, այդ գործի հետ կապված սադախնույից հատուկ սատկո ենք ասեկա։ Հիմա դրանդեմը սատկին լրված է, հենց տնից ելով խաբար կանեն։ Բա որ դուրս չեկավ տանից։ Աղջիկ ջան, պետքա սպասենք ենքան, որ միջև դուս գա։ Միլի, վերել ես դու այդ մասկեկը, ոչ ես մոռացի աղջիկ։ Դե բրատիկս չգիտես, որ քուրիկդ բլանդինկայի հիշողություն ունի։ Դե բա ոնց այդ գիտեմ։ Իհարկե չեմ մոռացել։ Բերել եմ։ Ահա։ Տես։ Աղջիկ ինչ մասկեք ես բերի, արա։ Վայ, դավու, ընտիր մասկեք այն չես բողոքում։ Հələ ուրախ եղել, որ դեմքի մասկեք չի բերեն։ Այ բալամ, քեզ չասիկ նորմալ մարդավարի չուրկի մուլկի կբերես։ Լսի, այ հետա մնաց հանցագործ, էս որ թիվն է։ Հիմա բոլորը սենց մասկաներով են հանցագործություն անում։ Այդ թրենդ է։ Դո քշի արա։ Դո այ բալամ, ես իսկի մագապարտեզի հանդեստնին դեց մասկա չեմ հակել։ Հագի համել բացդ կլրացնես։ Լսեք, հա, բաժանում եմ։ Դե ես որպես նրբիկ ու խորհրդավոր կլինեմ գայլուկը։ Դու բրատիկս, որպես կապիկից առաջացած մարդ, կլինես կապիկը։ Իսկ դու Լիլիա, կլինես վագրիկը։ Բայց ինչի հենց ես վագրիկը։ Վաու, Լիլիա, ես ինչ բլանդինկա հարցեր ես տալիս, բա դու չէիր լինելու գայլուկը, դեր գոհեղի, որ արջի մասկան քեզ չեմ տվել։ Լավ շո, երիկա խոսակ, տվեք կծեմ հակսը լեդի։ Վերցրու։ Ճապլիկ։ Ճապլիկ։ Արամու։ Ճապլիկ։ Այ մուկ։ Ճապլիկ։ Արա։ Ճապլիկ։ Ճապլիկ։ Կա, ճապլիկ։ Ճապլիկ։ Չկարա։ Ճապլիկ։ Չարա։ Ջեբերեք չէ։ Չէ արա։ Արա չկա կարողա կերել ես արայի Հանիբալ ճապլիկից։ Չէ, չենք կերել, բայց որ բռնենք վսկա չենք անելու հաստատ։ Թե չէ էդի այդ մուգդ որ ռոզիս հետ հանդիպան, մենք կարանք հանգիստ խարակիրի անենք։ Ապա ինչ ես լրվե վրես արայի սկացինա, էլի ման արի ճապլիկին։ Ճապլիկ, արա օրս սարև ուր ես արա։ Օրս ձեր գլուխդ գցեն։ Ինչ ես գորգորում, չես տեսնում ասկանացը կողքդ կանգնած է։ Արա մերացու ջան, արի աղբորպես դու մի խառնվել ես տղայական մոմենտներին ապե։ Արա ճապլիկ։ Արա ուր ես արա։ Օրս սարև էլի լարա։ Լսես լրիվ ապուշացել, չեմ հասկանում։ Ինչ եսի նորվա աբուշնայ կնիկ ջան։ Դու գնաց սավարտանեմ կուխնիում բզբզեն, ճաշը բանը, խառնի, աղ բիբան բան ավել ծրա, հեսա մենք կգալ, մինչև սրան շողոլի բերենք։ Գնա, ազիզ։ Արա ինչ ես շվա բռի պես կայնել է այ մեծ ճապլիկ։ Էլի գնա պստո ճապլին ման արի արա։ Լավ, ես ջոգինչ պետք է անենք այ բեդոն։ Դու ստելրվի, ես գնամ են հարևանի կատվին բերեմ, թող մգանդ գտնի։ Որ հարևանի ապե, են դերասանի։ Հա, ինչի։ Յարա վատես այ կուկլա չովարը, նրա կատուն սաղվաղ տրա սովված թապռում է, ինչ տենում մի անգամից ուտում արա։ Արա որ խամյակից տեսավ տեղում կթլպատի ապե։ Բա ինչ անենք արա, պետք է այդ մգանը դարագի մեջ գտնենք, ուրիշ ձև չկա։ Ապե, արի գիտես ինչ անենք։ Դու գնա կուխնիայից բաներ գողցի, բեր ապե ցպնենք պոլին, արա դե խամյակները սիրող հարգող են էլի պանիրը ջոգում ես, այդ հոտի վրա կգան ապե։ Հա, լավ բան ես ասում։ Դե դու շատ եղի, կստենայի մուգը դուրս չգա, ես սեթեմ գամ, լրվի։ Լավ ապե։ Արա ճապալիկ։ Ուր ես արա։ Փայլակ ջան, որ մեռնես, շիրմաքարիդ վրա հաստատ մի նախադասությամբ գրելու եմ այս վերջին մտածած այդ պլանի մասին։ Որ մեկի բավո ջան։ Դե ես վերջին էլի, այն որ ես Զախար պապի թորն եմ, սաղ հանճարեղ էր մտածված։ Դե բավո ջան, ես ինչ անեմ, տաղանդեմ։ Աստծու կողմից տված շնորհ է դա։ Ճիշտ ես ասում, այս տունն էլ է մեզ Աստծո տված շնորհը, ու մենք պետքա սաղ ձևափոխենք ու մեր ուզած ինտերիերով սարքենք փայլա։ Բավո ջան, այս նկարներ, մկարներ սաղ հանելու եմ թափեմ։ Մենակ պապի նկարը կթողենք,
Մեկ էլ մեր նկարներից մի քիչ կավելացնենք, էլի։ Վայ երգե։ Ճիշտ ես ասում, սերս։ Ինչ ասիր բահո ջան, մի հատ էլ կրկնի կուկլա ջան։ Ասեցի սերս։ Ոխ։ Բայց դու մի առիթավորվի, որ սաղ մեր ուզածով գնա ու ոտներս էս տանը ամրացնենք, այդ ժամանակ դու հնարավորություն կունենաս մեկ-մեկ ինձ քսմսվելու։ Ախ, մաշկտ ուտեմ, աբրշում ջան։ Բայց դա կլինի մենակ այն ժամանակ, երբ մենք մեր սեփական դվուխ սպալնիկ ռավաթը կունենանք, իրա դվուխ գարդիրոպով, դվուխ մեբելով, դվուխ տելևիզորով ու դվուխ ամուսիններով։ Ինչ ժամանակներ կլինեն։ Ինչ ես ասում, աղջիկ։ Ինչ դվուխ ամուսին, աննորմալ չես դու։ Դե լավ, դե հանգստացին, երազելը վնաս չի։ Ապես ճպլիկս իմ նման լավ տղա է, ջոգում ես։ Ասում եմ կարող է գազարի պանիրի վրա չգա, էլի։ Կարող է մի բաժակ արախ դնենք դեմը, հե։ Արա դե հերիքանի դուրակ դուրստաս։ Չգայու չգայք նագրիները։ Լսիլը։ Կարող է դի պատբալու սիրած միրած ունի իչել ամոդը։ Վատ է սրայի վազելի, ես միջև իմ դաբրոն չտավի կչի կարան գերուի ունեն ապե։ Կողտնայում սպալնիում նայել ես ընդը չի։ Ադե ասինք չգայալի սաղտեղերը նայել ենք, չկա այդ կռիսը։ Արա կռիսը դու ես այս տուկա, ճիք խամյակը ապե, կարշ կոնկրետ ասած խամո, ջոգիր։ Դու ես ինչ հավվայի թեմա բրիր դու մեր գլխին, մեր համար հանգիստ ապրում էինք։ Ասկանաս, ճաշը պատրաստ է եկեք։ Յա, չհասկացա, ես ինչ եք թարել դիվանին ու բազգաթոռին։ Իսոս քեզ Քրիստոս, ես ինչ է կատարվում ստեղ։ Երեք կոշիկներով, մի հատ դիչեք վերջև շուտ արեք։ Ես ինչ է կապիկեք, ինչ եք կտրել, ես ինչ եք գետինը Վայ Աստված ջան, մեղա քեզ Տեր Աստված։ Ես ինչ է կարեն, չեք գետնի լցրես, կախե, ես ինչ է կատարվում։ Մազեցնող ջան, էսի գիտես ինչ, հա, այն բանի մոմենտով այն, ոնց են ասում, ապե, մի րոպե էլի, հերացուս Պերեբոյան գե, էլի, ես ամեն ինչ կբացատրեմ քեզ հիմա։ Ճիշտ է, հերացուս մարդը դառե, բայց անընդհատ հիշում է այն շնաց ու վախտերը ապե։ Նոր դիվանի պարկածեր այնպես վեր թռավ ընկավ գետինները սկսավ հոտոտեր, ասի մի երկու բան գցեմ դեմը, թո աշկը վրան չմնա, էլի, իր համար ուտի խմի։ Այ ախմախներ, հերիքա ջրիկանակ, ջրիկ ճաշ պատրաստ է, արեք գնացինք։ Հա, գնացինք կնիկ ջան։ Գնացինք։ Այ այդղա։ Ora apă mea te veriți stărat! Că zi tane lui mea mara! Ինչ հոթանիկ, մի սրանց ուրող դեմքերին նայի։ Դե, երևի կանխազգում եմ, որ շուտով չքվելու են այս տանից, մեր կյանքից, դրա համար հրհարում են։ Այ քեզ բան, մենք էլ ձեր ուրախ դեմքերը տեսնելով մտածեցինք, որ պատասխանները դրական են եկել և դուք անչափ ուրախ եք, որ մեզ հետ եք ապրելու։ Դու էլ ինչ ես խոսում այ կնիկ, սրանք էդ մարդ են, որ մարդկանց ուրախության վրա ուրախանան։ Սրանք մարդատյաց էգոիստներ են։ Դո գոնե դու մի խոսի մարդատելուց, այս սարիկա։ Տո արբույզիկ, իզուրնյար տերի մի կայկայ, հեսա շուտով կզանգեն ու ֆինիլա կոմեդիա։ Հեսա շուտով կզանգեն և դուք երկու անհավատներով կհամոզվեք, որ Զախար պապը իմ հալալ զուլալ պապը։ Դո բային բավո ջան, դու իմ էլ պապն է, չնայած ես նրան հիմի հալալ հեր եմ ընդունում, ծնող։ Դե դրանք դատար խոսքեր են, դուք ավելի լավ է, տուն գտեք ձեզ համար և գնացեք այն տեղապրեք։ Այո, ես էլ իմ գրպանից 300 դրամ փող կտամ ձեզի, որ չասեք մարշրուտկայի փող չունենք։ Լսի արբի, մենք մեր տունը ունենք, դուք ձեր մասին մտածեք։ Ավելի ճիշտ մեր պապական տունը, ուր որ հիմա նստած ենք։ Էս իմ տունն ա եղավ։ Նրանք են։ Բարձրախոս է միացրու, որ բոլորս լսենք։ Ալլալալա։ Բարև ձեզ, կլինիկայից են անհանգստացնում։
չեք անհանգստացնում, դեք ասեք էլի արդեն նադայել է եղանկելը։ Ձեր բերած ԴՆԹ նմուշների անալիզների պատասխանները 100%-անոց համընկնում ունեն եւ վստահաբար կարող ենք ասել, որ փորձանմուշների մարդիկ արյունակից հարազատներ են։ Շնորհավորում ենք ձեզ։ Ահա, դուք հասկացաք ինձ։ լսում եք, Ադի ջան, տալոսը ձեզ էլի, տո մի հատ տուշ։ Բաբա ինչ սիրուն աջիգեր դեմ, Ես գիտեմ, որ գեղեցիկ եմ։ Բաբա ես սեղանի հետ եմ ջիգեր դեմ։ Չնայած ես ձեզի ասեմ, որ դուք եք շատ սիրուն, չէ՞։ Ես ցնցող տեսք ունեմ։ Իսկ ձեր վիճակներն ինչը։ Ինչի՞։ Ի՞նչն է վատ որ։ Մի հատ մարդու հակածը նայ, ոնց որ այգե բան լինի։ Ամոթա գնա շուտ փոխվի, մի հատ կոստյում հագի, մի հատ փողկապ կապի, արագ։ Բաբա ես շոքի, կոստյում, բաբա ու կրավատ։ Խեղդվեմ, բաբա։ Ոչինչ կդիմանաս, չես մեռնի։ Նույնն է քեզ ա վերաբերում Լիլիթ։ Գնա մի հատ նորմալ տոնական հագուստ հագի արի։ Բայց իմ հագուստի ինչն է վատ որ։ Լիլիթ ջան, շատ վատ է, ոնց որ խալի լվացող լինես։ Անգամ նախկին Ֆիրդուսում սենց հագուստ չկար։ Տպավորությունն է, որ նախագահին ենք դիմավորելու, վրաներից խաբար չկա։ Լսեք, դուք իմ հարազատներն եք, ու պետքա հավուր պատշաճի ներկայանաք մամիկոնիս, պարզ է։ Մամա ջան։ Տիկի Սոֆյա, մամին եք մոռացել կանչեք, հա։ Չէ, սրա մերն ա մոռացել, որ ինքը տղա ունի։ Տղա ես ինչ ա վիճակդ։ Ոնց որ մոյշիկ լինես, մենակ կալոշներն ա պակաս։ Ամոթա գնա փոխվի, մի հատ կոստյում հագի ու փողկապը չմոռանաս։ Մորքուտ ջան, ես քեզ շատ հարգում եմ, բայց դաժա հանուն քո փեսա ես այդ բանը չեմ անի։ Կանես, խելոք ես։ Եթե չես ուզում հայտնվել իմ սև ցուցակի մեջ։ Ինչ հոգա այսօր անտանելի ա ուղղակի։ Ես ամբողջովին ձեզ հետ համամիտ եմ։ Մարդքի չամնում լրիվ մեր մանգա։ Հա, Լիսա ջան, մերկացի, համ քեզ լավ կլինի, համ մեզ։ Աղջիկ, քո վիճակը is ինչա։ Կարող է որոշել ես մամիկոնիս էլ գայթակղես։ Մամիկոնն ով է։ Կգա կիմանաս ով է։ Իսկ հիմա մարշտ նվագի մի հատ երկար շոր հագի ու այս վիճակով քեզ չտեսնեմ։ Արագ։ Չադրել չկապեմ գլխիս քեզ բան։ Ինչ եք նայում, գնացեք, փոխվեք, շուտ արեք, արագ։ Ժամանակ չկա։ Համովաս կանաս ջան։ Անդիր, մզզացնող ջան, ոնց որ միշտ։ Ես այսի պրձնեմ, որ դաբավկա անես։ Դաբավկա, մտքիցդ հանիմ, ուզում ես փոր գծել, ոչ մի դեպքում։ Լսի, այդ ճպեն ուրա, առավոտից ոչ մի բան չի կերել, գիտես։ Դրա մոմենտով դու մի պերեժևա դեղի, այդ դաբուշը օթով ասանվում։ Լսի հասկանաս, դրան անենց համեղ կստալիս, անենց համեղ կստալիս չես պատկերացնում։ Իր համար անտեր, բարադի ապրում է։ Գիտես ինչ եմ մտածել։ Ասում եմ, արի դրան մի սպորտի տանք, էլի, օրինակ ջյուդոյի։ Դրա ֆիգուրով, դրան մաքսիմում ֆիգուրնի կադանի վեգալեն։ Լավ ասեցի, գիտես։ Հեռախոսն է, Ռոզ ջան։ Ո՞ս է իմ հեռախոսն է։ Էսա է զանգը փոխելու։ Բայց չի ով փոխել։ Քեզ հազար ասին, հեռախոսը դե բերուն ու ջերմի դու։ Լավ սուս մնա ավտամբիլնա։ Ալո։ Մեր նեղա
Հայացքոտ ռիփսիկ տատի ասած, «Էս ուր ես, քերագին ջան»։ Ոչ զանգում ես, ոչ հարցնում ես, սաղ ենք, մեռացենք։ Այդ տղա աննորմալ։ Երեք չեք մեր տանը։ Հա, դու եր խոստացա որ կգաս ու իմ ու խավորի սարած առևտուրը կտենաս, բայց չի կար։ Լսի ավտանդիլ։ Վրես հալ չկա, գիտես, այնքան հոգնած եմ։ Չի լինի այդ առևտուրը բերես այստեղ նայեմ էլի։ Քերագին ջան, մի նեղացի, բայց քերիս էլ այդ ճպենել ձերից թույլ մարդիկ են։ Կարող է մի բան նես թռցնել, դաժե չնկատենք են։ Ճիշտ կլինի որ դու գաս, մեռնեմ ջանիդ։ Այ, վայ, ավտանդիլ, վայ։ Համոզեցի լավ, մի քիչ հետո կգամ։ Վայ, ճպե ջան, ես որտեղ էր, ինչ ես կանուշացար։ Մերացու ջան, կլինի դու ես մեր տաղայական հարցերի մեջ մի քիչ մտնես ելնես էլի։ Կարող է ուղեղդ երրորդը կախի։ Մի ճաշդ լցնեմ։ Մգուր այ բեդոն։ Ջեբս ապե, ինչ կա որ։ Այսա ուրիշ բան, քեֆս բերեցիք։ Քո քեֆը բերեցինք մորքուր ջան, մեր վրա էլ քրտին։ Բան հարցնում եմ, կարող եմ քրավատս մեկիչ թուլացնեմ, հա։ Խեղտվան, բաբա։ Փող կապատել հո խեղտող կարելոք չի, որ խեղտվես, դիմացի։ Դու էլ տենց սպանող հայացքով ինձ մի նայ աղջիկ ջան։ Իսկ ոնց նայեմ մուկ ջան։ Նենց է սաղից հագցրե կապցրե, ոնց որ նախագահն ա մեր տուն գալու։ Այսա ուրիշ բան, Սիրուն ջան, դե տեղավորվի։ Չէ, մերսի, երեխային տանում եմ մաքուրոթի։ Ես էլ եմ գալիս։ Նստի տեղդ, ոչ միտեղ չես գնալու։ Ասում կարող գնամ, զագարի կրեմ բերեմ, կսենք վրեկներս ձերի հետ էլ զագար ընդունենք, էլի։ Սուսեք, մամիկոնս ա։ Ալո։ Հա, սիրելիս։ Հա, մամիկոն ջան, լսում եմ։ Հա։ Հա։ Եղավ, ոնց ասես։ Լավ, մամիկոն ջան, լավ։ Հե, գնամ դուրը բացեմ։ Հա, գնա բաց։ Սկվազնյակի տակ ընկեք։ Տնով, տեղով, ընտանիքով հովացեք։ Սաղ ձեր նավսից էր, որ մամիկոնս չի գալու։ Դորե, դորե։ Դորե, դորե։ Քրավատ ջա, բաբա, հաջողություն։ Բաբա, Բարով տեսակ, մամիկոն ջան, բարով տեսակ։ Բաբա, շշկրվել չի, երկու բաժակ ես վերցեմ, աչի։ Դորե, դորե։ Արա ինչ ես միլիոնի նման խոսում քեզնից բան չեմ ջոգում, արա է։ Արջպե ջան, կեր։ Ապրես մերացու ջան, կյանքդ ճաշի նման երկար լինի ապե։ Արա, այդ ճաշը վեգալ գնաս զալում լրվի կեր, համ էլ ձեր հետ կինոմինո կնայես։ Ոչ մի զալ։ Նոր եմ մաքրել այդ սենյակը։ Էստեղ է ուտելու, էստեղ կուտես, հասկացար։ 100% մերացու ջան, ստե եմ ուտելու, լավ էլ համով ճաշա։ Անուշ լինի, կես ճպե ջան։ Կանաչին հետ ուն ես տանում։ Մերացու ջան, չորցնում եմ, որ ծխեմ էլի ապե։ Այ, լրիվ աննորմալ։ Ախորժակս էլ փակվեց։ Դե լավ, ես գնամ տուն, չեմ ուշանա շուտ կգամ, թե չէ այդ ավտանդիլի ձերքիդ չեմ պրծնի։ Հա, գնա Ռոժան, գնա ցավը տանեմ։ Դու գնա։ Արա, ինու կեժյամ քեզ նամիկադներ ենք տալım, ինչի երկես շլանգի տեղդել այ ուռը գլուխ։ Վատը սրայ վատելես, կարող եմ մկանս վաստեմ վրդ կիտըտ կրծի արայ, վրակար։ Ինչ ասիր արա։ Ինչ վոլնես սարար այ լեպիր։
Արես լավ էլի բասուկ ես կեշ ծլում, հա։ Go։ Գարսևան նստի սուրճս խմի, հա։ Հերիք այս կոմենկոմ գնաց, գլուխս գնաց ա։ Չեմ կարող անթարամ մտքերս դուր չեն տալիս։ Ավելի լավ է որ ոտքի վրա կխմեմ։ Մի հատ ձողիկ չտամ այ մարդ։ Պատկերացնում ես անթարամ, մտքիցս դուրս չի գալիս այդ շլացուցիչ եւ աննախադեպ առաջարկը։ Ես հիմա ամբողջ կյանքը 5 ձայն չեմ կարողացել հավաքել, իսկ հիմա 10,000 ձայն, պատկերացնում ես, մի ամբողջ 10,000 ձայն հավաքելու հնարավորություն կա։ Քո կյանքի ու առողջության հաշվին, չէ՞ Գարսևան։ Անթարամ ջան, ես իմ ամբողջ կյանքը նվիրել եմ կուսակցությանն ու պարտիային, այնպես որ կյանքն ու առողջությունը դրանք երկրորդական բաներ են։ Ես որպես ազնիվ կոմունիստ պետք է ինքնազոհության օրինակ դառնամ իմ կուսակից ընկերների համար։ Ես քեզ արգելում եմ այդ մասին մտածել, Գարսևան։ Անցած անգամ հազիվ քեզ հետ վերեցինք։ Դու հոնոր երիտասարդ չես։ Կսպանեն քեզ այ մարդ, կսպանեն։ Վերջ, որոշումն արդեն կայացված է։ Ես կընդունեմ առաջարկը։ Գարսևան, եթե ոչ հանուն քեզ, ապա գոնե հանուն ինձ ու երեխաների հրաժարվեք մտքից։ Անթարամ ջան, որ ես ապուշ չեմ, նախորդ կպայմանավորվեմ, որ ամեն ինչ չափի մեջ լինի։ Միայն խնդրում եմ, երեխաներին ոչ մի խոսք չասես, ոչ մեկին։ Բայց տեսնելու են չէ հեռուստատեսությամբ։ Ես կխնդրեմ, որ ինձ այնպիսի գրիմ անեն, որ ոչ ոք չճանաչի։ Գարսևան, միշտ ապի։ Հələ ժամանակ կա, կարող ես ամեն ինչ նորից ծանրու թեթևանել։ Մի մտահոգվիր սիրելիս, ամեն ինչ։ Արա դու մարդ չես արա, քեզի տանելու եմ ալումինի պարավոյի տեղ ազդեմ այդ չուգուրացու։ Հիմա ինձ լսի այդ բեդոնացու, հենց հիմա այդ մգանդ վեգալում ես ու տնիսս ռադ ես անում, թե չէ ես եմ քեզ ռադ անելու։ Արա այդ մուկը, քո փոքր տղեն էլ ապ է, արա դու ոնց ես համարձակվում իրան ռադ անես տնից ճպը։ Բայց ես լսել, որ ասма ավելի լավ շուն ելնես, քան տան փոքր է։ Արա դու համ տան շունն ես եղել, համ էլ տան մեծ ապ է։ Ում ա պետք որ։ Արա ինչ ես գայշտիկի նման ընկել ճապլիկիս հետևից, հե։ Դու այ բարան, ես էլ քեզ ոնց բացատրեմ, որ այդ տուպոյ գլուխդ մտնի։ Ասում եմ այդ մգան պատճառով կարող է Ռոզը մեզանից բաժանվի։ Ապա եթե Ռոզը այդ մգան պատճառով պետք է քեզանից բաժանվի, ուրեմն ռադարա թո հետ ապ է Ռոզիդ։ Քայլ արա, մերժի Ռոզին։ Հեսա, մենք քայլ կանենք ու ոտով քեզ ու մգան հետ տնիսս ռադ կանենք, արա, այ մերժված, լրվիստը հեսա գալեմ եմ։ Արա ճապալիկ ջան, արա, չմտածես ապեր, մենք ենք տերը մեր տան ընկեր։ Հələ սպասի հեսա մի բան տամ կեր ապեր, սողաց կանես։ Արես էլի թռլա ապե։ Ճապալիկ։ Ուրա կռիսը դարա։ Ապե թռելա քյորփե։ Հələ գնամ այդ մանարիայի խուզարկացու։ Ոչինչ, հեսա մենք դրան կգտնենք, լանգետ կսարքենք ու տակ-տակ կմատակարարենք մեր հարևանի կդվին։ Օրելը փորձի արա այ կատլետացու։ Գլուխդ կճմրտեմ խնգալիկ սարքեմ արա այ պորճացու։ Դու դե արի ասում ես քո հերացու։ Արա ումբնես։ Սուբիտարա դե սարքը։ Ինչ լավ եմ դուրս գալիս սենց։ Աղջի հանգրծնձի սենց չնկարես, արա։ Լսեք, ներվերս արդեն չի հերիքում, շատ ենք ստեղ կապիկություն անելու, շոքից մեռանք։ Վայ, Լիլուշիկ, չես դիմանում, չեմ հասկանում, դու սաունայում չես եղել։ Ես սաունայում եղել եմ, բայց կուպալնիկով, ոչ թե մասկով, միլի։ Հələ մի րոպե աղջի, այդ դու ինչ գիտես սաունայից վաբշե, արա։
Դե բրատիկս, այն օրը մեր մաշոկն էր ֆոտկե գցել սաունայից, տեսա իմացա։ Վայ։ Դավո, ես էլ չեմ դիմանում։ Արա դե ես ինչ անեմ, որ այդ Արբին տնից չի ելնում։ Ես գիտեմ, եկեք զանգենք Արբիին ու ասենք, որ ինքը լոտոյով iPhone ա շահել, վրաս դուրս կգա։ Բա եթե դուրս չգա։ Գիժես լիլուշիկ, iPhone-ի համար անգամ մեռած մարդիկ դուրս կհելնեն, ու մնաց Արբին չհելնի։ Ես որ լինեի, հաստատ կհելնեի։ Լավ լմ իրոպե։ Ալո, անգեր ջան, ո՞նց ապե հատկաս եք կանգնում։ Ո՞նց արա ձեր հակով չի։ Ալո։ Վայ, ես Էտո վեր բրատիկս։ Այդ Արբի թեմաները որ պտի փախցնեին դու էլ փրկեր, այդ գադեկն էին։ Հատկաս եկան արա։ Բա հիմա ինչ ենք անելու։ Արբին կարող է ամեն պահի տանից դուրս գա։ Դավ, պետք է շուտ մեկին գտնել։ Յա, լավ ասիր, գիտես չենք ֆայմե։ Լավը լը, միատ, սուսեք մտածում եմ։ Դու ավելի լավ մի մտածի, երբ որ մտածում ես, ամեն ինչ թարս է լինում։ Դե որ այդքան խելոք ես, դու մտածի մեզ էլ առաջարկ արա։ Ես գիտեմ, ավելի լավ է ես պրոստը տակ իմ Արբիին փրկեմ։ Ումից։ Վայ, ասենք իրեն Իրանից։ Վայ միլի աղբերական, աղբոր պես սուս մնա էլիլը։ Արա։ Միատ ապուշկա, կլիշկեն ճպե, հաստատ են ես գործից չի հրաժարվի, կանինը զանգեմ դրան։